Переводы в Армению в один миг. В приложении «Фора Банка». Просто по номеру телефона. До миллиона рублей. «Фора Банк». Ваш банк выгодных переводов в Армению. Նախկասեք ինչ տպավորություն են թողնում Հայաստանի անվտանգային համակարգի դիվերսիֆիկացման ուղղված գործողությունները։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Վերջի շրջանում իրականացվող քայլերը փոխադարձ այցելությունները, մասնավորապես հետաքրքրության առարկային դարձել Հունաստանի արտաքին գործերի նախարարի այցը, Հայաստանի պաշտպանության նախարարի այցը, Իրանի Իսլամական Հանրապետություն, Հայաստանի վարչապետի այցը Եգիպտոս, այս աշխարհագրությունը շատ կարևոր է Կիպրոսի հետ հնարավոր դիվանագիտական առաքելություն բացելու նպատակով Երևանում։ Այո, այս առումով բավականին հետաքրքիր զարգացումների ենք ականատես, առավելևս Հունաստանի արտաքին գործերի նախարարի այն ուշագրավ հայտարարությունը, որ Հայաստան, Հնդկաստան, Հունաստան, Ֆրանսիա, Քարակոմ համագործակցության համատեքստում, ինչ խոսք տարածաշրջանը եռում է, ինչ խոսք որոշակի նոր կոնֆիգուրացիաներով, նոր որակապես, նոր բովանդակային առումով անվտանգային ճարտարապետության ձևավորմանը միտված քայլեր են իրականացվում, պարոն Մնացականյան, եթե անկեղծ լինենք, ինձ համար սրանք ընդունելի քայլեր են, որովհետև անկախ նրանից, թե մենք ինչպիսի քաղաքական դաշտում ենք, ինչպիսի քաղաքական պատկերացումներ ունենք իշխանության նկատմամբ եւ ինչպիսի վերապահումներ ունենք ներքաղաքական կամ արտաքին քաղաքական հարցերի վերաբերյալ, կան առանցքային հարցեր, որոնք վերաբերյալ մենք պետք է ունենանք գրեթե կոնսենսուս, իսկ Հայաստանի անվտանգային ճարտարապետության դիվերսիֆիկացիայի առումով իրականացվող քայլերը, եթե դրանք վերջնական իմաստով ծառայելու են Հայաստանի Հանրապետության անվտանգային համակարգի բյուրեղացմանը, ամրապնդմանը, ուժեղացմանը, ինչ խոս ողջունելի է։ Մանավանդ որ իսկապես մենք տեսնում ենք, որ մեր հակադիր կողմերն էլ քնած չեն, իրենք էլ իրենց հերթին են որոշակի գործառույթներ իրականացնում։ Դե նրանք ավելի վաղուց էին։ Այո, հետաբար էս առումով… Այստեղից էլ գալիս է այն հարցը, թե մենք ինչու ավելի շուտ չենք մտածում այս ուղղությամբ, հա։ Այո, այո, էս առումով գիտեք, որովհետև սա նաև իներցիոն էր, պատմությունը իներցիոն… Որովհետև ավելի շատ էինք վստահում անվտանգային այն համակարգին, որում գտնվում էինք։ Այո, մենք այդ անվտանգային համակարգը փորձության չէր ենթարկվել, պարոն Մնացականյան, եկեք անկեղծ ասենք, որովհետև 30 տարի շարունակ մեզ բոլորիս, և որի հիմքը, ընդ որում պետք է արձանագրել 97 թվականի Հայաստանի և Ռուսաստանի միջև կնքված բարեկամության, փոխադարձ օգնության և ռազմավարական դաշնակցության մասին պայմանագիրը։ Ապրիլյան Քարոռյան, տեսեք, փորձություն էր, կարելի էր այդպես ասել, բայց ծավալների, մասշտաբների, բայց ստատուս քվոյի փոփոխության առումով, եկեք ընդունենք, որ համադրելի չէր 2020 թվականի Արցախյան աղետալի պատերազմը, բայց ես համաձայն եմ այդ դիտարկմանը հետ, որտեղ ես շատ լավ հիշում եմ Արցախյան ապրիլյան քարոռյա պատերազմից հետո, երբ որ Հայաստան ժամանեց Մեդվեդևը, ես շատ լավ հիշում եմ Սերժ Սարգսյանի հենց բաց ակնարկը, որ Հայաստանի հասարակության համար հարցեր են առաջանում, որ իրենց բարեկամ Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, որում միլիարդավոր դոլարների, որոնք կրակում եւ սպանում են մեր զավակներին։ Դե մեզ ասեցին դա նաեւ բիզնես է։ Ոչ միայն դա ասեցին, այդ պնդակական… Երկրորդ պատճառաբանությունը լայն էր, որ եթե մեզանից չգնեն, կգնեն մեկ ուրիշներից։ Ընդ որում ես խորապես ուսումնասիրել եմ Ադրբեջանի զենքի տեխնիկայի գնման ամբողջ տեսանելի հրապարակային աղբյուրները, ծառակը շիր, ուրեմն գնումը դա Ռուսաստանի դաշտությունից է, այսինքն կարծեք թե 80%-ը զենքի, զինամթերքի, տեխնիկայի ձեռբերման տեսակարար կշիռը դեպի Ռուսաստանը։ Այս առումով գիտեք է ինչ, պարոն Մնացականյան, ես բազմաթիվ անգամներ ունեմ հրապարակային դիրքորոշումներ, Ռուսաստանը ամբողջովին վերափոխեց իր պատկերացումները ռեգիոնում, իր աշխարհաքաղաքական պատկերացումները փոխվեց, Ադրբեջանն ու Թուրքիան որպես քաղաքական արժեք բոլորովին փոխվեցին Ռուսաստանի աչքում, ընդ որում դա 2000, կարելի է ասել 2014 թվականից սկսվեց, և երբ ըստ էության ուկրաինական
Ուկրաինայում Մայդանում տեղ ունեցած հեղափոխությունից հետո, երբ որ Յանուկովիչը գահանկեց արվեց եւ այնտեղ տեղ ունեցավ Ղրիմի այդ հայտնի իրադարձություններից հետո, Ռուսաստանը ամբողջովին Անդրկովկասում փոխեց իր պատկերացումները եւ ըստ էության քանի այսինքն այդ պատկերացումները փոխվել են ոչ մեր օգտին։ Այո, մեր ոչ մեր օգտին։ Իհարկե, դեռևս 18 թվականին ես ինքս վելույթություն հրապարակեցի, որ անհրաժեշտ է հստակեցնել Հայաստանի եւ Ռուսաստանի միջև հարաբերությունները եւ թույլ չտալ, որ ի հաշիվ Հայաստանի ռազմավարական շահերի տարածաշրջանում որակապես նոր ստատուս քվո ձևավորվի։ Դա նաեւ Փաշինյանի իշխանության գալուց հետո, որովհետեւ ես հասկանում էի, զգում էի, տեսնում էի այն նարատիվները, որոնք գալիս էին Հայաստան ռուսական քարոշչական մեդիայից, Ռուսաստանի տարբեր չինովնիկների հայտարարություններից, որ 2018 թվականի Հայաստանում տեղ ունեցած իրադարձությունները որոշակի, այսպես ասած, այլ ենթատեքստ են պարունակում, մեր խնդիրն էր չսայտակել, թույլ չտալ եւ բավականին զգոն, հավասարակշիռ քաղաքականություն վարել մանրադրամ չդառնալու համար։ Հետաբար կար այդ վտանգը եւ ընդ որում պետք է արձանագրել, հիմա էլ այդ վտանգը կա, հիմա էլ կա այդ վտանգը։ Հիմա տեսեք, կարծես թե խոսքը վերաբերում է էլի ռուսական կողմի, ռուսական կողմից կա ըմբռնում, որ մենք պատերազմի մեջ ենք, դե Հայաստանի պայմանագրային պահանջները կատարելը դժվար է, դրա համար էլ այդպիսի զենքի մատակարարման դժվարություններ են առել, բացատրություններից մեկը դա է, լավ, ընդունեցինք այդ բացատրությունը, բայց երբ Հայաստան այդ բացը փակում է ուրիշ ուղղություններով, ինչու է այդպիսի նյարդային վերաբերմունք է արժանի։ Գիտեք, ընդհանուր առմամբ ամբողջ աշխարհում որակական փոփոխություններ են տեղի ունենում եւ Ռուսաստանը առաջին անգամ չէ, նա մշտապես հետխորհրդային տարածքում ցանկացած պետության կողմից որոշակի ինքնուրույն արտաքին քաղաքականությունը դիտարկել է ուղիղ հարված սեփական ռազմավարական շահերին։ Ես ձեզ խնդրեմ, որ դուք ճանոթանաք Ռուսաստանի ազգային անվտանգության դոկտրինին, նրանց ռազմական դոկտրինին, նրանք մեր հայրենիքը եւ ոչ միայն մեր Հայաստանի Հանրապետությունը, այլ հետ սովետական տարածքը դիտարկում են որպես սեփական պետության դեմ ուղված կոնկրետ մարտահրավեր։ Ինչու՞ վերաբերմունքը Ադրբեջանի նկատմամբ։ Որտեղ Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև ստեղծվել է մի հարաբերությունների մակարդակ, որը որոշակիորեն բխում է փոխադարձ շահերից, որովհետև այսինքն Թուրքիան Ադրբեջանը տարել է ռուսական վերահսկողությունից։ Ես այդ կարծիքին չեմ, որովհետև միայն այն հանգամանքը, որ Զելենսկին չեկավ Ադրբեջան, դա վկայում է այն մասին, որ ռուսական ազդեցությունը ուղղակիորեն գործել է։ Այդքան համաձայն չեմ, որ ամբողջովին Ռուսաստանը կորցրել է Ադրբեջանի նկատմամբ վերահսկողությունը։ Լավ, եկեք բաց խոսենք, պարոն Մնացականյան, ես հեռու եմ այն մտքից, որ Ղարաբաղի գինը այդքան էժան է եղել Ռուսաստանի համար։ Այդ ռուսական զորքը, որ այսօր նստած է Արցախում, այդ գինն է ունեցել այդ ամեն ինչը։ Եվ այդ ամեն ինչի պայմանավորվածության արդյունքը եւ չգիտեմ, այդ թուրքական կողմը ավելի շուտ տանդեմը ասում է, որ այդ Ադրբեջանում նստելը ժամկետ ունի, կլրանակը գնա։ Շատ կարծես տեսնենք 2025 թվականին, այո, ժամկետ կա, այդ ժամկետը դուք, ես եթե չսխալվեմ, վերջի շրջանում ռուսական կողմից գալիս են ազդանշաններ, որ Ադրբեջանի հետ կոնսուլտացիաներ են արվում Արցախում տեղակայված ռուսական կոնտինգենտի հնարավոր հետագա տեղակայման ժամկետը երկարաձգելու վերաբերյալ։ Այսինքն մենք ֆորմալ առումով Եռակոմ հայտարարության այդ դրույթը այս պահին գործում է եւ մինչեւ 2025 թվականի նոյեմբերի 20-ը։ Հետեւաբար առանց Արցախի բնակչության։ Այստեղ հարց է, ավելին ասեմ, այդ դրույթը մենք արդեն գալիս ենք միջազգային իրավունքին ենք։ Այո, այն 9-րդ վերջի կետը։ Մարդը իր տանը չի, բայց խաղաղապահ տունն է ենթադրենք պահում, հա՞։ Միջազգային մանդատ չեն ունեցել ռուսական խաղաղապահ առաքելությունը։ Իսկ քանի դեռ այդ միջազգային մանդատը շնորհված չի եղել, քանի դեռ Ադրբեջանը չճանաչեց ընդ որում, խոսել, որ միջազգային իրավունքի տեսանկյունից Արցախում տեղակայված ռուսական խաղաղապահ առաքելությունը միջազգային մանդատ ունեցող խաղաղապահ առաքելություն ունեցող կոնտինգենտ է, մեղմ ասած, տեղին չէ, իրավական տեսանկյունից հիմնավորված չէ ու խոցել է ճիշտ հակառակը, Եռակոմ հայտարարության շրջանակներում է իրականացվել այդ առաքելության տեղակայումը, ավելին կոնկրետ պարտավորությունները, որը չի կատարել, բայց չգիտես ինչու,
չգիտես ինչու, Հայաստանից պահանջվում է կատարել նույն հայտարարության 9-րդ կետով ամրագրված հանձնառությունը Սյունիքի մարզով որոշակի Ադրբեջան, Նախիջևան, Կապի, Անխափան ապահովման համար։ Հետևաբար այստեղ է, որ մենք գործ ունենք ոչ թե միջազգային իրավունքի նորմերով ու սկզբունքներով առաջնորդվող իրավության, այլ կոնկրետ քաղաքական կոնյուկտուրայով պայմանավորված հաղթողին ամեն ինչ, պարտվողին ոչինչ բանաձևով, երբ որ պարտվող կողմից պահանջվում է նույնիսկ ոչ թե միսն ու արյուն, այլ կաշի։ Այսինքն մենք, այո, մենք գործ ունենք իսկապես ոչ թե պարտված երկրի հետ նորմալ, խաղաղ, արժանապատիվ ձևով հարաբերությունների կարգավորման հետ, այլ նվաստացման, ստորացման, ազգային արժանապատվության ոտնահարման մի պրոցեսի հետ։ Բայց կրկնում եմ, ես ուզում եմ հասկանալ, որ խաղը չի ավարտվել Արցախի այս առումով, մենակ այն հանգամանքը, որ խաղաղության պայմանագիր չի կնքվել Հայաստանի հետ, միայն այն հանգամանքը, որ կողմերը եկեք ընդունենք քիչ հավանականությունը, քիչ հավանականությունը, ավելին ասեմ, որքան էլ որ ես Հայաստանի իշխանությունների հետ ունեմ խորքային հակասություններ տարբեր հարցերի շուրջ, բայց ես տեսնում եմ, որ որոշակի հարցերով կարծեք թե ժամանակ առ ժամանակ Հայաստանի իշխանություններն են փորձում ինչ որ փոքր, բայց աննշան, բայց ատամ ցույց տալ։ Վերջի հանգամանքը նաև 31 գյուղերի հետ կապված հիշատակումներն են, այսինքն այնպես է ձևավորվեց ինձ համար իրավիճակը, որ կողմերը գնալով ոչ թե մոտենում են խաղաղության պայմանագրի կնքման, այլ հեռանում են, այսինքն այն հարցերը, որոնք բարձրացվում են երկուստեք, տալիս է հնարավորություն արձանագրելու, որ խաղաղության պայմանագիր Ալիևի և Փաշինյանի միջև այնուամենայնիվ չի կնքվի առաջիկա տեսանելի ապագայում։